Երբեք մի հանձնվեք Քևին Դե Բրյունեի նման։ Երբ Քևին Դե Բրյունեն շատ փոքր էր, նրա հարազատ ընտանիքը լքում է նրան։ Քևինին որդեգրում են։ Այն ընտանիքը, որը Քևինին որդեգրում է, նրանք էլ են լքում։ Քևինը մեծանում է։ Նրա սիրելի կինը հեռանում է նրանից։ Իր խաղընկերոջ մոտ է գնում՝ Տիբո Կուրտուայի։ Սա էլ դեռ ամենը չէ։ Չելսիում, Լոնդոնի Չելսիում, որտեղ խաղում էր Քևին Դե Բրյունեն, գլխավոր մարզիչ Ժոզե Մորինյոն ասում է. «Տաղանդավոր չես, հեռացիր»։ Քևինը գնում է Գերմանիա, Վոլֆսբուրգ, անցկացնում է ֆանտաստիկ մրցաշրջան։ Բայց ճակատագիրը ևս հարվածում է նրան մեկ այլ կողմից, մահանում է Քևինի ամենամտերիմ ընկերը։ Նյարդաբանական խնդիրներ, անտանելի օրեր, բայց Քևին Դե Բրյունեն չի հանձնվում։ Քևինը գնում է Մանչեսթեր Սիթի, իր անունը ոսկե տառերով է գրում Մանչեսթեր Սիթիի պատմության մեջ, Անգլիայի առաջնության պատմության մեջ, Բելգիայի ազգային հավաքականի պատմության մեջ և ի վերջո, ֆուտբոլի պատմության մեջ բելգիացի Քևին Դե Բրյունեն իր անունը ոսկե տառերով է գրում։